schneller abgelutzen. Nein. Ich esse. Man tat zu mir wohl. Es armenische Schat hecht ganz nicht. Weil es armenische Schat der Schwalle. Menk, ihr hat hecht. Metz hat's hellenk. So wohl hellenk. Zara hellenk. Zara hellenk. Zurenk gemel. Jew jes. Uzumem. Uzenai. Uzwitzfuma. Wohl. Du. K. Darnas. K. Im. Mushtakan. Himnakan. Kina. Դու ինձ առաջարկություն ես անում։ Ես շատ անսպասելի է ինձ համար, ինձ ժամանակ է պետք, որ ես մտածեմ, ախր հասկանում ես, պատկերացրու, դու ամբողջ կյանքդ ուզել ես Բարսելոնայի թիմից խաղաս ու քեզ շախտյորից առաջարկություն են անում։ Ես կմտած։ Ուր ես ավետ կեն ժամը կեզ եմ սպասում։ Ինչ հայել է։ Սկսել ամ։ Ինչ նա սկսել։ Ինչ նա սկսել։ Lorion, Barcelona, skse. Lorion, di mani mo kersen. Ես մտածեցի ու որոշեցի, համացային։ Համեց, ինչի հենց հիմա։